Ողջույն գործարալիքի բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ես ձեզ հիշեցնում եմ, որ Սաթար Մուղեղով զրույցն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել է մարտական եղբայրություն միաբանության միաբան Մասիս Շիրոյանին։ Ողջույն Մասիս ջան։ Բարև Մոնիկա ջան, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, որ այսօր մեր տաղավարում եք։ Այսօր տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում ամբողջ հանրապետությունում, որը սկսվեց Կիրանցից։ Խոսքը Տավուշ հանուն հայրենիքի շարժման մասին է, որ երեկի վերջո հասավ Հանրապետության հրապարակ, այնտեղ երթտեղի ունեցավ, բայց լայն զանգվածների հայտնի է, որ դուք Կիրանցից սկսած եւ դեպքերի սահմանագծման, սահմանազատման հետ կապված ձեր ձայնն եք բարձրացրել եւ տեղում եք եղել, պայքարի սկզբից կարող ենք ասել նաեւ, բայց այսօր դուք շարժման կողքին չեք, ներկա չեք այդ շարժման ընթացքին, ի՞նչն է պատճառը, բայց եկեք սկսենք այն կետից, թե ինչեր տեղի ունենում Կիրանցում եւ դուք ինչպես այնտեղ հայտնվեցիք։ Մարտական եղբայրություն միաբանությունը սրանից 1 տարի առաջվանից գտնվում էր նոյեմբերանում, այնտեղ կատարում էր մարզումներ ու հենց սրա համար էր անում, որ գիտեմ, մենք տեսնում ենք, թե ինչա տեղի ունենում, այսինքն Ադրբեջանը իր հերթին, մեր ղեկավարությունը իր հերթին, ամենն իր հերթին ասում էր, որ կան անկլավների հարցեր, կան տարածքների հարցեր, որ պետք է հետ վերադարձվեն, ճանաչում են Ադրբեջանի ամբողջականությունը, ու մենք տեղյակ ենք եղել, թե ինչ հա սպասվում առաջիկայում, ու գնացել ենք սկսել մարզումներ անցկացնել։ Իրականում մենք այլ սցենարով ենք պատկերացնում, եթե Ադրբեջանը մեզնից ուզում է ուժով ինչ-որ բան վերցնել, ուժի սպառնալիքով, մենք պատկերացնում ենք, որ պետք է դրան դիմադրել ու ուժով թույլ չտալ։ Հետո սկսվեցին արդեն բուն գործընթացները սահմանազատման ու սահմանագծման, որը իրականում պիտի տեղի չունենար, որովհետև նորմալ չի, երբ որ կոդ են պատերազմում են, ու դու գնում ես սահմանազատում կամ սահմանագծում, ամենու կապ չունի միա կողմանի զիջումներով, երկ կողմանի զիջումներով, ինչ անունն ուզում ենք կարանք դնենք, բայց դա տրամաբանությունից զուրկ է։ Ունենալ սահմանազատում, սահմանագծում, այն պարագայում, երբ որ դու պատերազմում ես այդ պետության հետ, ենթադրենք մի պահ սահմանազատեցին Տավուշում ու ներքին հանդում, Ջերմուկում, Վարդենի Սումա, ադրբեջանական զինուժը հարձակվեց հայկական դիրքերի վրա, ի՞նչ անելու Տավուշի սահմանապահ արդեն զորքերը, սահմանապահները, որպեսզի պատկերացնեն մեզ լսողները, դրանք ուղակի հրացանով մարդիկ են, որոնք որ պահակի դեր են կատարում, նախ խտությունը դիրքերի արդեն այն չի, ավելի նոսր են դիրքավորված ու իրենք կարևանելու համար չեն, այսինքն Տավուշին մեկուսացնում են։ Շատ կարևոր է, որ դուք անդրադարձակ դրան, որովհետև այստեղ հարցեր են առաջանում, իրականում դուք տեղում եք եղել եւ երկար ժամանակ պարբերաբար գնացել եք նոյեմբերյանի այդ հատվածները, գիտեք ճանապարհները, որն է Հայաստանի վերահսկողության տակ, ինչը կարող է անցնել Ադրբեջանին եւ մենք ինչ խնդիրներ կարող ենք ունենալ։ Այստեղ այն ճանապարհը, որի մոտակայքում գտնվում է եկեղեցին, բոլորին հայտնի ճանապարհն է, ու սահմանապահների մասին, երբ խոսվում է, եւ անվտանգության մասին, երբ խոսվում է, հարց է առաջանում, արդյոք հնարավոր կլինի այս գործընթացից հետո երթևեկություն իրականացնել, արդյոք այդ ճանապարհը այնքան անվտանգ կլինի, որ հայերը կկարողանան այդտեղով պարզապես հանգիստ երթևեկել, թե մենք այդ իմաստով էլ խնդիր ենք ունենալու։ Ես միշտ մի օրինակ եմ բերում, երբ որ ճանապարհին մեր հայ ոստիկանին են հանդիպում, օրինակ ճանապարհին այդ ոստիկանության կամ այսօր պարեկներն են հանդիպում, մեր մեքենաները ուղղակի իրենց ընթացքն են դանդաղեցնում կամ փորձում են շրջանցել, խուսափել, այսինքն վարորդները նույնիսկ խուսափում են մերոնց հանդիպելուց, որոնք իրենք ուղղակի նախատեսված են կարգը պահպանելու համար, ինչպես են արձագանքելու մեր վարորդները, երբ որ տեսնեն, որ 5, 10, 20 կամ մինչև 50 մետրի վրա դիրքավորված են ադրբեջանցիները, նա մանավանդ գիշերով կամ թեկուզ ցերեկով երթևեկելիս, երեխաներ ու իրենք էլ իրենց կողմից չունեն համապատասխան զինված ուժերը, այսինքն հանում են այդ զինված ուժերին, որոնք որ մեր անվտանգության երաշխավորն են, ու դրան տեղը դիրքավորում են անատամ զորք։ Բայց իրականում որ հատվածում է տեղակայվելու ադրբեջանական այդ որտեղ են ուժերը տեղակայվելու, եւ իմ հարցը, արդյոք երթևեկել հնարավոր է լինելու այդ հատվածով, թե ամեն դեպքում այդ հայտարարվող այլ ընտրանքային ճանապարհը պիտի ամեն դեպքում լինի։ Իրանք դեռ հստակ չգիտեն, թե իրանք ինչ են անում, բայց Կիրանցի հատվածում, Ոսկեպարի հատվածում եւ Բաղանիսի ինչպիսին էին։
Գիրանցի մարդիկ էլ իրականում իրանք տեղյակ չեն ինչ են անում։ Հիմա մեծ աղմուկ են բարձրացնում, որպեսզի մարդիկ էլ չհասկանան, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Ադրբեջանը մի բան է պահանջում, Հայաստանը գնում է սովետական քարտեզներով, բայց իրականում չկա լեգիտիմ ինչ-որ մի հատ տեղ թուղթ, որտեղ որով որ կկարողանան այդ ամեն ինչը կատարել։ Ու բացի այդ, պետք չի մտնել այս բանավեճի մեջ։ Մենք առասարակ համարում ենք, որ սխալ է մտնել այս դիսկուրսի մեջ, սահմանազատում, սահմանագծում։ Մեզ ամենքեր փորձում են մտցնել այս խոսակցության մեջ, սակայն մենք խուսափում ենք, որովհետև չկա խաղաղության պայմանագիր։ Ամեն անգամ, երբ որ ասում են, «Էս էլ տանք, էս էլ անենք», կլինի խաղաղության պայմանագիր, չի լինելու։ Փաստ, ասում են, Արցախը տանք, հանգիստ ապրենք։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչենք, հանգիստ ապրենք, խաղաղություն կլինի։ Էս որ որա գալիս է, ճանապարհին է, չգիտեմ, հասել է արդեն, չգիտեմ, էս ինչ գետին է, ինչ գետին։ Չկա։ Վերջում էլ կանգնում ասում են, բայց որ տանք, դա չի իրաշխավորել, որ պատերազմ չի լինելու։ Այսինքն ինչ է տեղի մնում։ Մեզ ուղղակի փորձում են զրկել մեր ուժից, մեր դիմադրությունից, Տավուշում գտնվող մեր զորքերը, երրորդ բանակային կորպուսն է, որը որ միակ տեղն է, որ չի տեսել պարտություն, այսինքն դիրքային փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Մնացած ամբողջ սահմանում մենք արդեն տեսել ենք դիրքային փոփոխություններ բոլոր կորպուսներում, բայց սա մեր վերջի կետն էր, որտեղ որ մենք փոփոխություն չենք ունեցել ու ամենամարտունակ զորքները գտնվում, մեզ զորքին բարոյալքում են, հետ են քաշում։ Առանց կռիվ իրենք իրենց դիրքերը հանձնում են, այն դիրքերը, որը որ գծվել էր 94-ին։ Մասիս տեսեք, դուք այս պահի իշխանությունների վարած քաղաքականությունը ուղիղ քննադատություն եք հնչեցնում, որովհետև իսկապես ոչ խաղաղ պայմաններում սահմանագծում իրականացնելը խելքին մոտիկ չէ, բայց հարցի առաջանում, ինչու մյուս կողմում չեք դուք այսօր, այսինքն մյուս կողմը այս պահին Սրբազանի առաջնորդած շարժումն է, Տավուշ հանուն հայրենիքի, ինչու Կիրանցից նրա հետ զուգահեռ հավասար չհասակ հանրապետության հրապարակ։ Սրբազանը իրականում ինքը հոգևոր մարդ է ու առաջակաշում հոգևորականի բնորոշ հարցեր, ինչին մենք համաձայն ենք։ Այո, պետք է բարին հաղթի չարին, լավը վատին, հոգևոր արժեքների մասն է խոսքը քնում։ Բայց այդտեղ մենք որպես քաղաքական միավոր ու մարտական եղբայրությունը որպես քաղաքական միավոր պետք է տեսնի քաղաքական բովանդակություն։ Սրբազան ինքն էլ ասում, որ ես քաղաքական բովանդակության մասին չեմ խոսում, ինքը նաև չի հավակնում վարչապետի աթորին։ Մենք հստակ հարցեր ենք առաջ քաշել։ Ամսի 7-ին բարձրացել ենք այդ հարցերը, ամսի 8-ին մենք այդ հարցերի պատասխանները, մեր սեփական պատասխաններն ենք տվել, փորձել ենք հանդիպել Սրբազանի հետ, ճշտելու այդ հարցերը։ Դա ճիշտ է, تنس մի քիչ երևի խառներ, ժամանակ չգտա հանդիպելու, որպեսզի հստակեցնենք, բայց իր կողքը կանգնած մնացած քաղաքական դեմքերը կարող են այդ հարցերի պատասխանները տալ, որտեղ շատ հստակ հարցեր են։ Այսինքն ինչպես են վերաբերվում, օրինակ նոյեմբերի 9-ի փաստաթղթին, այն փաստաթղթին, որտեղ որ բոլոր կետերը խախտված են, չկա գործող մի կետ, բացի Միչանսկի հարցից, որն էլ դեռ օդում կախված է։ Բայց քանի որ դա ստորագրվել է Մոսկվայում, ստորագրվել է Երակոգ Հայաստան-Ադրբեջան Ռուսաստանի կողմից, Հայաստանի իշխանությունները ինչքան իրենք փորձեն ներկայանալ արևմուտքի անունից, իրենք սպասարկում են ռուսական շահը։ Ու քանի որ դա պետք է Ռուսաստանին, քանի որ այդ միջանցքը պետք է վերահսկվի ռուսական զորքի կողմից, ու դա մինչև հիմա դրա մասին խոսակցում էր քան Ալիևն էլ ինքն իր երկրում անդ այդ հարցը բարձրացնում է, որ պետք է այդ միջանցքի հարցն էլ կարգավորել, պետք է հետ վերադարձ լինի ադրբեջանցիների դեպի Հայաստան, արևմտյան Ադրբեջան թեզն առաջ քաշում, ու այս հարցերին պատասխան չկա, քանի որ այս բոլոր խնդիրները առաջանում են նոյեմբերի 9-ով։ Այսինքն մենք մինչև հիմա մեր ստորագրությունը հետ չեն կանչում, ու հարթակում էլ կանգնած մարդիկ դրա դեմ չեն խոսում։ Այսինքն եթե մենք խոսում ենք զուտ անձերի փոփոխությունների մասին, մենք չկանք տեղ։ Մարտական իշխանություն չի կարող ուղղակի անձերի փոփոխության համար դուրս գալ հարթակ կամ հրապարակ կամ մասնակցի մի պրոցեսի, որտեղ որ խնդիրը ուղղակի անձերի փոփոխությունն է։ Մենք շատ ուրախ կլինենք, որ այս իշխանություններ օր առաջ թողնեն գնան ու ոչ միայն գնան, այլ նաև պատասխանատվության ենթարկվեն, օրենքի առաջ կանգնեն, պատասխանատվության ենթարկվեն, ու ոչ միայն իրենք,
այլ երբևիցե իշխանության մաս կազմած, իշխանության մեջ եղած բոլոր ուժերը, որովհետև ամեն մեկը իրենց չափով է պատասխան տալու։ Ենթադրենք, Սրբազանը հնչեցրեց այդ պահանջը, որ դուք ներկասնում եք, որ իրենք դեմ են գնալու այն ուժը, որ գա, դեմ է գնալու նոյեմբերի 9-ին եւ հետ է կանչելու ստորագրությունը։ Արդյոք դուք դրանից հետո պատրաստ կլինեք միանալ շարժմանը, թե կան այլ կետեր, որոնց հետ դուք այսօր համամիտ չեք ու դրանք եւս քննարկան առարկա պիտի դառնան։ Կետերը առհասարակ վեցն էին, մինիմալ կետերը, որը մենք հարաբարակել ենք, այսինքն ինչը որ վերաբերվում է այսօրվա մեր վատ վիճակին, այդ 6 կետից գոնե 3-ին հստակ պատասխան պետք է տան, որ երրորդ կետը նաև Նիկոլի հրաժարականներ, առաջին կետը, երկրորդ կետը նոյեմբերին ու երրորդ կետը քաղաքական գնահատականը, այսինքն երբևիցե իշխանության մաս կազմած ուժերին քաղաքական գնահատական տալը, իրենք ինչ ձև են վերաբերվում այդ քաղաքական ուժերին այսօրվա իշխանություններից սկսած մինչև այն ամենաառաջին իշխանությունները, ովքեր որ եղել են 30 տարվա իշխանությունները, այո, 30-ից ավել արդեն, 33 արդեն ավել 33 տարվա իշխանությունների պետք է գնահատական տալ ու իրենց չթողնել առհասարակ պրոցեսին մասնակցել։ Իսկ այսօր Սրբազանն ասում է, ես գնում եմ, երեք ասեց, գնում եմ պարլամենտ քննարկելու պարլամենտական ուժերի հետ, ֆրակցիաների հետ իմպիչմենտի հարցը։ Իրենք գնում են բանակցելու պարլամենտական ուժերի հետ, որոնք որ ամեկն իր հերթին տարբեր ժամանակներում եղել են իշխանության մաս կամ իշխանություն ունի իշխանություն։ Ինչ կարելի էր այս դեպքում անել, եթե ոչ քննարկման ճանապարհ ընտրել։ Երեք հստակ հնչեցպես, որ մեկ ժամ ժամանակ են տալի, մենք պատկերացնում ենք, որ դրանից հետո ինչ-որ գործողություններ պետք է իրանից ենթադրել քաղաքական, դեկուս անհանդազանդության ակցիաներ հենց տեղում, բայց քանի որ չկար տակ, եթե ինչի շուրջ են իրենք համախմբվել, այդ ամեն ինչը առաջ չի գնում, այսինքն մենք ուղղակի դիտորդի դերում ենք այս պահին։ Շատ տարբեր կողմերից հնչում է նաև այն կարծիքը, որ կարող է եւ հավանական է, որ այս գործողությունները տանեն ի վերջո խորհրդարանական արտահերթ ընտրությունների։ Եթե նման բան տեղի ունենա եւ մենք հասնենք այդ կետին, արդյոք մարտական եղբայրությունը կարող է որպես քաղաքական ուժ ներկայանալ այդ դաշտում, թե դուք ձեր պայքարը այլ ուղղությամբ եք պատկերացնում։ Իրականում դրա հետ կապված դեռ որոշում չունենք, բայց մենք պատկերացնում ենք, որ ինչ ենք ասում քաղաքական գնահատական։ Քաղաքական գնահատական իրենց ենթադրելու է ռեսուրսներից զրկում, այսինքն մեդիա ռեսուրսներ, ֆինանսական ռեսուրսներ, այն ուժեր, ովքեր որ երբևիցե իշխանության մաս են եղել, իրենք պետք է դուրս մնան քաղաքական process-ներից, թե չէ ելակետային տվյալներով իրենք բոլորից ավելի ուժեղ են։ Տիրապետում են մեդիա ռեսուրսին, ֆինանսական ռեսուրսին ու հեշտ է դեմքերը փոխել, ժողովրդին մանիպուլացնել ու գնալ ընտրության ու այդ ընտրությունները ունենալ այն արդյունքները, որոնք որ մինչև էս էլ կար։ Ինչա տերում ունենում, մինչև հիմա ինչ ունենք։ Ունենք մինչև էս ունենք մի հատ շարժում, չէ՞, Հայաստանի փրկության շարժում, որը մենք անվանում ենք Նիկոլի փրկության շարժում, որովհետև նոյեմբերի 9-ից սկսած հայ ժողովրդի անհամաձայնությունը ցույց է տվել այս process-ներին, ամեն անգամ դուրս եկել փողոց, ամեն անգամ եկել են այդ շարժումը գլխավորել անենց ուժեր, որոնք որ վերջում տալ են այդ շարժման մարմանը ու արդյունքում ունեցել ենք, որ Նիկոլը փրկվեց։ Եթե ստացվի այնպես, որ իսկապես այսպես համագործակցություն այդ եկեկետ բառով ասենք լինի նախկին ուժերի հետ, արդյոք այս պայքարը հաջողության միտում կունենա եւ շանս կունենա, թե արդեն այս ամենը զրոյանա պարզապես, դուք ո՞նց եք կարծում։ Մենք մինչև հիմա չենք տեսել այդ նախկին ուժերի կողմից, որ իրենք ուզեցել են ինչ-որ բան անեն։ Բացի փոխեն, բացի որ ուզեցել են փրկեն Նիկոլին։ Իրենց արած ցանկացած գործողություն բերել են նրան, որ Նիկոլը փրկվելա։ Այսինքն Նիկոլը մնացել է իշխանության, Նիկոլի իշխանության փրկության շարժում ա եղել մինչև էս։ Մենք մեծ հույս ունենք, որ հերթականը չի լինի, քանի որ առաջնորդողը Սրբազանն ա։ Իսկ մենք Սրբազանի նկատմամբ գոնե որպես եկեղեցու ներկայացուցիչ ունենք վստահություն, բայց ասում եմ, Սրբազանը տանում է ուղղակի հոգևոր հարցերի առաջ բարձրացնում է, հոգևոր հարցերն է բարձրացնում Սրբազանը, քաղաքական հարց չի դնում։ Մեզ հետ ակրկիր է դրա քաղաքական բովանդակությունը։ Մենք մի անգամ մասնակցել ենք սենց հեղափոխության ու շատ սխալ ենք արի, հիմա մեր սխալը հասկացել ենք, երբ որ Սերժին մերժում էինք,
բերում ենք Նիկոլին, որ չգիտենք թե Նիկոլին ինչ առաջարկում, ուղղակի պետք էր փոխել մարդուն, բայց ոչինչ չփոխվեց, կամ փոխվեց ավելի վատ ուղությամբ։ Փորձ անելու եք կրկին Սրբազանի հետ կապի դուրս գալ քննարկման եզրեր փնտրել։ Մենք չէ, մենք մեր փորձն արել ենք։ Սպասում ունեք, որ իրենց կողմից արձագանք կլինի։ Իրական դրան էլ չենք սպասում։ Մենք կհետևենք, եթե կկարողանանք կողքից մեր կարծիքը կասենք, թե իրենց, թե ժողովրդին, բայց մի հատ հասկանանք, թե ինչ են ասում։ Այսինքն, պետք է բովանդակությունը հասկանալ։ Մենք մինչև հիմա բովանդակություն չենք տեսել։ Քաղաքական բովանդակության մասն է խոսքը։ Սրբազան ինքն ասում է, որ ինքը չի հավակնում վարչապետի պաշտոնին։ Այսինքն, ով է հավակնում, նա պետք է ասի, թե ինչ քաղաքական բովանդակություն ունի։ Իսկ ինչ եք կարծում, առհասարակ այս շարժումը, որ առաջնորդվում է եկեղեցու ներկայացուցիչի կողմից, արդյոք սա եկեղեցու համար լավ է, թե վատ է առհասարակ եկեղեցու վարկանիշի համար, մենք որ տեսակետն ենք ավելի շատ ընդունելի համարում, գուցե տարիներ շարունակ եկեղեցին միշտ քարկոցվել է հանրության կողմից ու միշտ վատ արձագանքի է արժանացել, արդյոք սա հնարավորություն կտա, որ եկեղեցու հանդեպ վերաբերմունք փոխվի, թե եթե տապալում լինի այս ամենին, ավելի վատ իրավիճակում մենք կարող ենք հայտնվել։ Եկեղեցին իր վրա չի վերցրել ավելին, քան ինքը իրավասություն ուներ, ու եկեղեցին իրականում այն, որ ասում եմ, հոգևոր արժեքներն ինքը ուղղակի բարձրացնում Բագրատ Սրբազանի գլխավորությամբ, շատ լավ անում, այսինքն ինքը չի վերցնում քաղաքական պատասխանատվություն այս շարժման, ինքը խոսում է արժեքներից ու շատ լավ է, դրա համար ես կարծում եմ, որ եկեղեցուն վնաս չի հասցվի, գոնե այսքանով լավ է, որ եկեղեցին չի մտնում քաղաքական հարցերի մեջ, բայց շարժումը մենակ Բագրատ Սրբազանա չի, այսինքն ծանձերի շարժում չի, Տավուշը հանուն հայրենիքի շարժումն է, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Դե ինչ ուր են մնացածը, ինչ են ասում, այդտեղ քաղաքական մարդիկ կան, մնացածում նկատի ունեք, դա մարդիկ են երևում, չգիտեմ, ես անձամ չեմ ճանաչում տենց անուններով, չգիտեմ, բայց գիտեմ, որ տենց քաղաքական մարդիկ կան, իրենք ինչ են ասում։ Իսկ մարտական եղբայրությունը առաջիկա մամիսների ընթացքում ինչ-որ ծրագրեր ունեք երկրի հետ կապված, առհասարակ այս սահմանագծման, սահմանազատման հետ կապված, որովհետև դուք նման ճգնաժամային իրավիճակ, ասենք, այդ իրավիճակներում փորձել եք լինել տեղում, ինչ-որ մի բան փոխել, արդյոք անելիքներ ունեք հետագայի համար և ծրագրեր ունեք։ Մարտական եղբայրության միաբանության գործունեությունը չի փոփոխվում ըստ իրավիճակի, մենք հստակ ճանապարհով ենք գնում Հայաստանի անկախացման, Հայաստանի հզորացման, մեր ծրագրերը հանրայնացնելով, մեր համակիրների քանակ ավելացնելով, մեր միաբանների քանակ ավելացնելով, ու մենք վստահ ենք, որ Հայաստանի Հանրապետության անկախության համար պայքարը այլընտրանք չունի, բացի հաղթանակը, մենք վերջի վերջո հաղթելու ենք, ու այս դեպքում որպես քաղաքական միավոր Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենալու այս տարածաշրջանում, այս պահին Հայաստանի Հանրապետությունը զրկել են սուբյեկտ լինելուց, Հայաստանի Հանրապետությունը դարձել է օբյեկտ, որի շուրջ որոշումներ են կայացնում բոլորը, բացի Հայաստանի Հանրապետությունից, մեր պայքարը հենց այս ուղությամբ է, ու վաղ թե ուշ մեր պայքարը պսակվելու է հաջողությամբ, սրան այլ ընտրանք չկա։ Ես ուզում եմ մենք վերադառնանք իրանց, երբ դեպքերը ծավալվում էին այդտեղ, ինչ էր իրականում կատարվում, հանրությունը որքանով էր այսպես Սրբազանի գաղափարներին կողմ աջակցում, որովհետև այլ բան է լինել տեղում տեսնել այդ ամենը, այլ բան է սոցիալական հարթակներից հետևել այդ ամենին, քանի որ ես անձամբ տեղում չեմ եղել, ես ուզում եմ դուք որպես տեղում եղած մարդ ինչ որ մի կողմից ձեր տեսակետը հայտնեք։ Ուրեմն ապրիլի 20-ին մենք գնում ենք տեղում, որպես իրավիճակին էլ ծանոթանանք, հերթական անգամ գնում ենք, հետ գալուց գիրանցում ճանապարհը փակել արդեն, տեղացիները փակել են, իրենց ուղղակի բողոքի ակցիան են անում, ճանապարհին մտել ենք, հանդիպել ենք Բագրատ Սրբազանին առաջնորդարանում, այդ ժամանակ Բագրատ Սրբազանն էլ չգիտեր, թե ինչ է պետք անել, որովհետև ասում էր, իրենք էլ ինչ-որ պլաններ ունեին, բայց քանի որ գիրանցում ճանապարհը փակվեց, իրենց պլանները խառնվեց։ Հետո Բագրատ Սրբազանը արդեն եկավ, ինքն էլ միացավ գիրանցի բնակիչներին, չնայած նրան, որ մենք հորդորում ենք, որ գիրանցում ճանապարհը բացեն ու փակեն Ալավերդի գնացող ճանապարհը,
այսինքն որ որպիսի աշխատի այն ճանապարհը, որը որ շուտով դադարելու է աշխատելուց։ Իրենք միանգամից անցել էին դեպի Ալաբերդի գնացող Լորբա մարզով գնացող ճանապարհը շահագործելուն։ Մենք ասում ենք, հակառակը պետք է նա փակվի, բացվի Բաղանից ոսկեպարկ իրան ճանապարհը, ու սա երբեք թույլ չտանք, որ փակվի, որովհետև հենց ստեղ է խնդիրները, հենց ստեղ են սահմանազատում, սահմանագծում անում, հենց ստեղ են ադրբեջանցները առաջ շարժվում, որպեսզի ավելի շատ մարդ սրա մասին տեղեկանա, պետք է ճանապարհը բաց պահել, որ օրական մի քանի հազար մեքենայի այդտեղով գնում գալիս, գոնե այդ մարդիկ կան հասցնեն Երևան, այդ տեսարանների մասին խոսեն, որ այո, ադրբեջանցները առաջ են շարժվում։ Իսկ կիրանցում ճանապարհ փակելով հա մարդիկ չգիտեն, ասենք, բայց քաղաքական մտածողությունով գործիչները պետք է ասեն, որ պետք է ընկերներ այս ճանապարհը բացել, ոչ թե փակել։ Եկեք գնանք փակենք Ալավերդի գնացող ճանապարհը, ինչը մենք փորձել ենք անել նոյեմբերանի բնակիչների հետ համատեղ, ու խոշորացված համայնքի բնակիչների բոլոր գյուղերից էլ մարդիկ կային, ու որը արժանացել է իշխանությունների ագրեսիվ դրսևորմանը։ Ձերբակալվածներ ունեք։ Այս պահին 3-4 հոգի ձերբակալված կան, որոնք որ կալանավորված, որոնք այս պահին հանդիսանում են քաղբանտարկյալներ, այսինքն մարդիկ քաղաքացի են կա, ոչ գիրանցի դեպքերից չի սկսել, մինչև այդ գիրանցում դեպք չի եղել, գիրանցում հանգիստ ճանապարհ են փակել, դրանից մեկ օր գիրանցի ճանապարհից փակելուց մեկ օր առաջ փակել են Բաղանիսում ճանապարհ, մարդիկ ակցիա են արել, դրա մասին էլ խոսակցություն չկա, չէ՞, հետո Բաղանիսում հասկացան, որ պետք է այս ճանապարհը բաց պահել, չնայած որ հետո ոստիկանական զորքերը եկան, սկսեցին այդ ճանապարհները փակ պահել, այսինքն մարդիկ հասկացան, ճանապարհը բացեցին, որ Բաղանիսով գնացող ճանապարհը սկսի գործել, Բաղանիսից ոսկեպար ընկած հատվածում ոչ ոսկեպարցիները, ոչ Բաղանիսները ճանապարհ չփակեցին, հարկ եղավ, որ ոստիկանական ուժերով այդ ճանապարհը փակեն այդ հատվածում, որպեսզի սակրավորները հանգիստ գործ անեն, ականաձերծման աշխատանքներ անեն։ Ուղղակի պետք է քարտեզ նայել, հասկանալ, հիմա կարող է ես գյուղերի անուններ եմ տալ, մարդկանց համար շատ անհասկանալի չէ լինի, թե մեկը մյուսի հետ ինչ կապ ունի։ Հիմա ձեր կալանավորների հետ կապված դուք ինչ գործողություններ եք ձեռնարկել և արդյոք այդ իմաստով ինչ-որ նորություն ունեք։ Քաղաքական հրահանգ այդ կալանավորումները առհասարակ, որովհետև չկա որևէ իրավական հիմք, դատարանում որոշումը կայացվում Արման Պետրոսյանին կալանավորել 1 ամսով ու չեն ասում ինչի համար, դրան ժամի 2-ին որոշումը կայացվում է 1 ամսով կալանք տալու, բայց 2 ժամ հետո հրապարակում, թե որ հոդվածով են կալանավորել, ու ինչ է մեկնաբանում, որ Արման Պետրոսյանը, մենք մնացածը միանգամից տենց թռանք ընթացող մեքենայի դեմը փակեցինք ու սկսեցինք խուլիգանություն անել, այնինչ այդտեղ տեղեր ունեմ քաղաքացիական ակցիա, բնակիչները դուրս են եկել իրենց քաղաքացիան են իրականացնում ճանապարհ փակելու միջոցով, մեզ սկսեցին դատապարտել իշխանությունները, որ ճանապարհ փակելը դա խուլիգանություն է, այն իշխանությունները, որոնք որ ճանապարհ փակելով են եկել իշխանության, իրենք դա որակեցին որպես խուլիգանություն, ու այդ ժամանակ, երբ որ փորձել են վրայերթի ենթարկել մարդկանց ոստիկանների ներկայությամբ, ոստիկանները առհասարակ ոչ մի գործողություն չեն իրականացրել, լռել են, հետո գնացել են ցուցմունք տվել, որ Արմանը խուլիգանություն է արել, այդտեղ գտնվում են Լորվա մարզի ոստիկանները, ինչ գործ ունեն Լորվա ոստիկանները նշված վայրում, եթե իրենք տեղեկացված չեն եղել նախապես, ու դրա համար բերված չեն եղել, որ ժողովուրդ ակցիա է անել, ու պետք է իրենք կարգ ու կանոն ապահովեն, որպեսզի կռիվ տեղի չունենա, սադրանքներ չլինեն։ Հասկանալի է, մենք մոտ 1 րոպե ժամանակ ունենք, ինչ ունեք ասելու առհասարակ, կոչ, չգիտեմ, մարդկանց, ովքեր պայքարի մեջ են, ովքեր խուսափում են այդ պայքարից, ինչի հետևից գնալ այս պահին։ Ես բոլորին մեզ լսողներին կհրավիրեմ մայիսի 15-ին Գարեգին Նժդեհի արձանի մոտ, Վերնիսաժի այգու մոտ կայանալիք մեր միջոցառմանը, որը նվիրված է Արցախյան պատերազմի հաղթանակի 30-ամյակին։ 1994 թվականի մայիսի 12-ին հայ ազգը ունեցել է հաղթանակ, որը որ մեզնից գաղտնի ապահվել, այսինքն չի նշվել, մենք միշտ նշվել ենք 92 թվականի մայիսի 8-9 որպես Շուշի ազատագրման օր ու դրանով վերջացելը, այնինչ մեր հիմնական հաղթանակը եղել է մայիսի 12-ին, որը որ մենք չենք գնահատել, չենք արժևորել,
Կապ չունի, որ այսօր չկա Արցախ, փաստացի մենք այդ ժամանակ հաղթել ենք։ Ու մենք պարտավոր ենք մեր հաղթանակները գնահատել, մեր հաղթանակները նշել։ Հրավիրում եմ բոլորին, բոլոր են մարդկանց, ովքեր որ ցանկություն կունենան նշելու այդ տոնը, որը որ տոնա, փաստացի մեր հաղթանակն է, այսինքն Սարդարապատում 20 մայիսի 28-ին ենք հաղթել 1918 թվականին, Արցախում հաղթել ենք 94 թվականի մայիսի 12-ին։ Հրավիրում եմ մեր միջոցառման ներկայացնելու ավելի մանրամասն տեղում կզրուցենք, մեր ծրագրերի մասին առհասարակ տեղյակ կլինեն մեզ լսողները։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնում եմ, որ Թարմուղեղովներ եթերում զրուցում էի Մասի Շիրոյանի հետ, ով մարտական եղբայրություն միաբանությունից է։ Կհանդիպենք հաջողություն։